Շանթ հեռուստաընկերության եթերը շարունակում է ավտոշքերթ հաղորդաշարը, ձեզ հետ Երևան Ղարիբյանն է ավտոմոբիլային ամենատարբեր տեղեկություններով։ Ողջույն։ Սպորտային գերթանկարժեք և արագընթաց ավտոմոբիլային դասում իտալական Lamborghini ընկերությունը վերջին ժամանակներս որոշակի ինքնամեկուսացման էր դիմել սեփական նախաձեռնությամբ։ Ժամանակակից ավտոտեխնոլոգիաներն իհարկե իրենց կիրառումը ստանում են Lamborghini-ի մեքենաների վրա, քանի որ այդ հարցում իտալական ընկերությունը մշտապես օգտվել է իր պատրոնի գերմանական Audi-ի ընձեռած հնարավորություններից։ Սակայն այժմյան չափազանց մոդայի կանաչ տեխնոլոգիաների նկատմամբ իտալացիները համառորեն, չասենք արհամարական, բայց միանգամայն ընդգծված սառը վերաբերմունք են դրսևորում։ Չնայած այն հանգամանքին, որ ողջ ավտոմոբիլային աշխարհն այսօր շարժվում է բնապահպանական լուրջ կանոններին հետևելով և հիբրիդային կամ այլընտրանքային վառելիքային տեխնոլոգիաների զարգացումով և ներդրմամբ, Lamborghini-ն ցուցադրական մի կողմ քաշված առաջ է տանում ատմոսֆերային բենզինային բազմալիտրաժ աշխատանքային ծավալող շարժիչների գաղափարախոսությունը։ Ընկերությունը նույնիսկ չի դիմում այժմյան սիրված հնարքին՝ տուրբոներմղիչին, որով հնարավոր է էականորեն բարձրացնել հզորությունը, միաժամանակ նվազեցնելով վառելիքի ծախսը։ Lamborghini-ն ապավինում է ավանդական ատմոսֆերային շարժիչներին, որոնց հզորությունը ստացվում է մաքուր, կարելի է նույնիսկ ասել ազնիվ ճանապարհով, զուտ աշխատանքային ծավալի առավելագույն հնարավոր հզորություն ստանալու եղանակով։ Դեռևս վերջերս Lamborghini-ի ղեկավարը հայտարարում էր, որ նրանք մտադիր չեն խորանալու հիբրիդային մրցավազքի մեջ։ Սակայն նոր տեխնոլոգիաների առաջխաղացումը և մրցակիցների առաջարկները ստիպում են Lamborghini-ին ևս որոշակի քայլեր կատարել այս ուղղությամբ։ Վերջին մեկ տարվա ընթացքում թանկարժեք հիպերմեքենաների դասում հայտնվեցին 3 նոր մեքենաներ, որոնք կարելի է ասել հեղաշրջում կատարեցին այս դասում. Ferrari LaFerrari, McLaren P1-ը, Porsche 911 Spyder-ը հիբրիդային հիպերմեքենաներ են։ Ավելին, Մակլարենն ու Պորշեն նույնիսկ պլագին տեսակի են, այսինքն կարող են լիցքավորվել սովորական էլեկտրական վարդակից և ապահովել վարում միմիայն էլեկտրականությամբ։ Նմանատիպ մեքենաների մուտքն ավտոմոբիլային էլիտա խոսում է բոլորովին նոր դարաշրջանի սկզբի մասին, դարաշրջան, որտեղ կանաչ տեխնոլոգիաներին տրվում է ավելի լուրջ դերակատարություն։ Սա նշանակում է, որ մրցարշավներում թրծված և մարտական մկրտություն ստացած հիբրիդային և ռեկուպերացիոն տեխնոլոգիաներն արդեն անշարժելի իրողություն են գեր արագընթաց և գեր թանկարժեք մեքենաների բարձրագույն դասում։ Ըստ էության, այս 3 մեքենաները սահմանել են չափորոշիչների նոր մակարդակ, որոնք ոչ միայն էկոլոգիապես ավելի մաքուր են, այլև հանդիսանում են հավելյալ հզորության աղբյուր։ Ինչն այս դասի կարևորագույն փաստարկներից մեկն է։ Եթե ավտոմոբիլաշինության կոհորտայի այդպիսի ներկայացուցիչներ ասպարեզ են հանում հիբրիդային հիպերմեքենաներ, ապա Lamborghini-ին, որքան էլ ապավինի ավանդական մոտեցումներին, զերծ չի մնա առնվազն իմիջային կորուստներից, որպես բնության նկատմամբ ոչ բարեկամաբար տրամադրված մակնիշ, թե չենք ասում զուտ դինամիկ բնութագրերի մասին, որոնք աներկբայորեն խոսում են հիբրիդային տեխնոլոգիաների օգտին։ Հաշվի առնելով այս ամենը, տրամաբանական էր սպասել մոտեցումների վերանայման իտալացիների կողմից։ Ինչն էլ արտահայտվեց, ահա այս Asterion անվանումով և Blue Electra կապուտ գունավորմամբ կոնցեպտուալ հիբրիդային մեքենայով ներկայացված հոկտեմբեր ամսին Փարիզի միջազգային ավտոսալոնում։ Ladies and gentlemen, please welcome the President and CEO of Automobili Lamborghini, Stefan Winkelmann. Buonasera, signore e signori, e bentrovati.
Նոր կոնցեպտուալ մեքենայի ներկայացման ժամանակ Lamborghini-ին այնպիսի տպավորություններ փորձեց ստեղծել, կարծես մակնիշը միշտ եղել է հիբրիդային տեխնոլոգիայի կողմնակից եւ այժմ ներկայացնում է իր պատկերացումը դրա վերաբերյալ։ Սակայն պարզից էլ պարզ է, որ Lamborghini-ին մեղմասած մի փոքր ուշացել է, քանի որ մրցակիցներն արդեն իրենց բացառիկ երթանկարժեք սերիական մեքենաներն արդեն համարյա վաճառել վերջացրել են, մինչդեռ Lamborghini-ին դեռ նոր է ցուցադրում իր տեսլականը հիբրիդային մեքենայի վերաբերյալ։ Սակայն այս ուշացումը դժվար թե ճակատագրական լինի, քանի որ Lamborghini մակնիշի այժմյան իրավիճակը միանգամայն բարեհաջող է, իսկ ներկայացված կոնցեպտն էլ հետաքրքիր, այնպես որ կարելի է հանգիստ շարժվել առաջ և ներկայացնել ապագայի պլանները։ Today in Paris we are presenting the Lamborghini Asterion LPI 910. Այսօր Փարիզում մենք ներկայացնում ենք Lamborghini Asterion LPI 910-4-ը։ Սա կոնցեպտուալ մեքենա է և Lamborghini-ի առաջին plug-in հիբրիդային մեքենա։ Նրա աղտոտվածության ցուցանիշը 98 գրամ CO2 է կիլոմետրի։ Այն կարող է 50 կիլոմետր երթևեկել միայն մաքուր էլեկտրականությամբ, զրոյական աղտոտվածությամբ քաղաքում։ Մյուս կողմից այն ունի շատ հզոր V10 շարժիչ, որը 3 էլեկտրական շարժիչների հետ մեկտեղ զարգացնում է 910 ձիաուժ։ Սա երբևէ ստեղծված ամենահզոր Lamborghini-ն է։ Ավանդույթի համաձայն Lamborghini-ի մեքենաների անվանումները կապված են ցլերի և ցլամարտի հետ, քանի որ մակնիշի հիմնադիր Ferruccio Lamborghini-ն ծնվել էր ցուլի համաստեղության տակ և իսպանական ցլամարտի մոլի սիրահար էր։ Նոր կոնցեպտը նույնպես կապ ունի ցուլի հետ, սակայն մակնիշին հաջողվել է մեքենայի անվանման մեջ ոչ միայն արտացոլել իր ավանդույթը, այլև բացահայտել նրա հիբրիդային բնույթը։ Մեքենայի լիարժեք անվանումն է LPI 910-4 Asterion։ Asterion-ը վերցված է 5 հունական դիցաբանությունից։ Որոշակի տվյալներով այսպես էլ անվանվում հիբրիդային կիսամարտ կիսացուլը՝ մարդու մարմնով և ցլի գլխով։ Դիցաբանական Մինոտավրոսի կերպարը թերևս լավագույնս բնորոշում է մեքենայի էությունը։ Մի կողմից կենթանական, բրիցլային հզորություն, իդեմս ատմոսֆերային շարժիչի, իսկ մյուս կողմից մարդկային ստեղծագործ և իմաստավորված մոտեցում, էլեկտրական շարժիչների և հիբրիդային տեխնոլոգիայի տեսքով։ Lamborghini-ն նաև plug-in համակարգով է և կարող է արագորեն լիցքավորվել էլեկտրացանցից և անհամեմատ ավելի քիչ աղտոտել բնությունը, քան Lamborghini-ի մյուս մոդելները։ Ինչպես միշտ մեքենայի անվանման մեջ ներկայացված հապավումներն ու թվերը, իդեմս LPI 910-4-ի որոշակի տեղեկատվություն են պարունակում։ LPI-ն, ինչպես միշտ նշանակում է, longitudine posteriore, այսինքն երկայնակի տեղադրության։ Ին իտալերեն hybrido barn է, այսինքն հիբրիդային։ 910-ը մատնանշում է հզորությունը ձիաուժերով, իսկ 4-ը մատնանշում է, որ մեր առջև լիակարշակ տարբերակ է։ Մեքենայի համար որպես հենահարթակ ծառայել է Lamborghini ուրականը, որից վերցվել է թե շարժիչը, թե ընթացային մասը, և դրանց հիման վրա ստեղծվել նոր կուպեատիպ տակ։ Ընդհանուր առմամբ արտաքին դիզայնը տիպիկ ոճաբանություն ունի, գծերի կտրուկ հատումներով, սակայն այստեղ թերևս ագրեսիայի ավելի քիչ չափաբաժին է ներարկված Lamborghini-ի մյուս մոդելների համեմատությամբ։ Հավանաբար համեմատաբար ավելի մեղմ դիզայնի պատճառը պետք է փնտրել մեքենայի հիբրիդային բնույթի մեջ, որն ավելի բարեկամաբար է տրամադրված շրջապատի հանդեպ։
Ընդհանուր առմամբ կոնցեպտն իր հորինվածքով հիշեցնում է 1960-ականների Lamborghini Miura-ին։ Դերևս ավելի վառ և արտահայտիչ տպավորություն է թողնում մեքենայի ինտերիերը, որտեղ փողոսկրագույն և շագանակագույն կաշին զուգակցվել է կարբոնի, ալյումինի և տիտանի հետ։ Հատկապես աչքի է զարնում կենտրոնական վահանակը, ժամանակակից մոդայիկ պլանշետի տեսքով և սարքերի ցուցիչների էլեկտրոնային էկրանը ղեկանի վիետևում։ Ինչ վերաբերում է տեխնիկական մասին, ապա այստեղ կապված հիբրիդային կառուցվածքով պայմանավորված ագրեգատային հավելումներով հարկ է եղել որոշակի լուծումներ փնտրել, ավելացված քաշը հնարամտորեն տեղաբաշխելու համար, որպեսզի մեքենայի սպորտային բնույթը չխաթարվի։ Աստերիոնի ստեղծման ժամանակ ամենադժվար խնդիրը մեքենայի սարքավորումների ճիշտ տեղաբաշխումն էր, հատկապես լիթիումիոնային մարտկոցների տեղադրումը։ Մենք որոշեցինք դրանք տեղադրել հատակին, որը ոչ միայն ապահովում է անհրաժեշտ անվտանգություն, այլև սուպերսպորտ մեքենայի համար անհրաժեշտ ցածր ծանրության կենտրոն։ Արդյունքում ստացվել է կատարյալ հավասարակշռություն, որը հնարավորություն է տվել մեր ոճաբանական կենտրոնին ստեղծել այս հիասքանչ դիզայնը։ Մեքենայի հիբրիդացումը իր հետ բերում է քաշի ավելացում, քանի որ ավանդական շարժիչին ավելանում է էլեկտրական շարժիչ, մարտկոց, գեներատոր և այլ սարքավորումներ, որոնք առագընթաց սպորտ մեքենայի համար այնքան էլ հաճելի բերչ են։ Հենց այս գաղափարով էին առաջնորդում Lamborghini-ում, երբ մերժում էին իրենց մեքենաների հիբրիդացումը։ Սակայն պարզվում է, սատանան այնքան էլ սարսափելի չէ, և կարելի է և բնապահպաններին գոհացնել, և մակնիշի սիրահարներին։ Մեքենայի վրա կա 4 շարժիչ, 600 ձիաուժանոց, հայտնի վեաձև 10 մխոցային շարժիչը, որը վերցվել է ուրականից, և գումարած 3 էլեկտրական շարժիչ ընդհանուր 300 ձիաուժ հզորությամբ, որոնցից 2-ը աշխատացնում են մեքենայի առջևի անիվները։ Դրանցով ապահովում է Lamborghini-ին բնորոշ 4 քարշակող անիվներով բնույթը, չնայած այստեղ կարդանային լիսեր որպես այդպիսին չկա, քանի որ դրատեղում հանգրվանել են էլեկտրական մարտկոցները։ Երրորդ էլեկտրական շարժիչը տեղադրվել է բենզինային շարժիչի և 7 աստիճանով ու 2 կցորդիչով ռոբոտացված փոխանցումատուփի միջև և կատարում է գեներատորի դեր։ Կախված վարման տարբեր ռեժիմներից այն հավելյալ էներգիա է մատակարարում կամ ետևի կամ առջևի անիվներին։ Աստերյունը 100 կմ/ժ արագությունը կարող է հասնել ընդամենը 3 վայրկյանում, իսկ առավելագույն արագությունը հավասար է 320 կմ/ժ-ի։ Lamborghini-ն ունի վարման 3 ռեժիմ՝ էլեկտրական, հիբրիդային և բենզինային։ Առաջին լիովին էլեկտրական ռեժիմը կոչվում է 0, հավանաբար մատնանշելով զրոյական արտանետումը։ Այս ռեժիմով մեքենան կարող է 50 կմ ճանապարհ անցնել 125 կմ/ժ առավելագույն արագությամբ։ Հիբրիդային հիբրիդո ռեժիմի ժամանակ մեքենան տեղից փոխում և մինչև 50 կմ/ժ երթևեկում է էլեկտրական ռեժիմով, որքան կբավականացնի էներգիան։ 50 կմ/ժ-ից միանում է նաև բենզինային V10-ը։ Երրորդ ռեժիմը կոչվում է տերմիկո, ջերմային, հավանաբար նկատի ունենալով բենզինային շարժիչի աշխատանքը, որը կարող է հավելյալ հզորություն ստանալ մարտկոցներում կուտակված և արգելակումներից ստացված էներգիայի տեսքով, ինչպես մրցարշավային մեքենաներում։ Խառը էլեկտրահիբրիդային վարման ռեժիմով մեքենան ծախսում է ընդամենը 4.2 լիտր վառելիք 100 կմ ճանապարհ անցնելու համար։ Lamborghini Asterion-ը հնարավոր է անմիջապես դնել սերիական արտադրության, հայտարարում են Lamborghini-ում, սակայն չեն հաղորդում, կա այդպիսի մտադրություն, թե ոչ։
Ճապոնական Nissan ընկերությունը մի հետաքրքիր նորամուծություն է առաջարկում մեքենայի սալոնի հետադարձ հայելու հետ կապված։ Ճապոնացիներն առաջարկում են համատեղել սովորական հայելին տեսախցիկի միջոցով մոնիտորին հայտնվող պատկերի հետ։ Հետադարձ հայելու վրա կոճակի օգնությամբ ճապոնացիները առաջարկում են հայելին օգտագործել որպես էկրան, որի վրա մեքենայի ետնամասում տեղադրված տեսախցիկով կպատկերվի այն ամենն, ինչ կատարվում է մեքենայի հետևում։ Հեղուկ բյուրեղյա դիսպլեյն ունի ոչ սովորական 4:1 հարաբերակցություն, որը հնարավորություն է տալիս ավելի լայն համայնապատկեր ապահովել հայելու մակերևույթին։ Ցանկության դեպքում մոնիտորը կարող է կրկին վերադառնալ հայելու ռեժիմին, ընդ որում բացառվում է տեսախցիկի պատկերի և հայելու անդրադարձի իրար վրա հայտնվելը, ինչը կարող է վտանգավոր լինել։ Ինչպես Nissan-ում են հավաստիացնում, նոր տեխնոլոգիան օգնում է վարորդին շատ ավելի լավ վերահսկել իրավիճակը մեքենայի հետևում և թույլ է տալիս տեսնել այն դեպքերում, երբ ետևի բարձրահասակ ուղևորները կամ ուղեբեռը փակում են տեսադաշտը։ Բացի այդ, տեսախցիկի ավելի լայն անկյան շնորհիվ հնարավոր է տեսնել շատ ավելին, քան կարող է ապահովել սովորական հայելին, իսկ գիշերվա կամ մթության պայմաններում տեսախցիկի օգնությունը շատ ավելի նկատելի է։ Նոր տեխնոլոգիան իր մարտական քննությունը կստանա Nissan ZOD RS հիբրիդային մրցարշավային բոլիդի վրա, Լեմանի 24 ժամյա մրցարշավի ժամանակ, որից հետո կկիրառվի սերիական մեքենաների վրա որպես հավելյալ սարքավորում ներքին ճապոնական շուկայում, իսկ 2015 թվականից համաշխարհային շուկայում Nissan-ի ողջ մոդելային շարքի վրա։ Սպորտային մեքենա թողարկելու ճապոնական Toyota-ի և գերմանական BMW-ի համատեղ նախագիծը կարծես թե առարկայանում է։ 2013 թվականի հունվարին երկու ընկերությունները պայմանագիր են ստորագրել համատեղ գործունեության վերաբերյալ, որը նախատեսում էր սպորտմեքենայի վառելիքային էլեմենտների վրա հիմնված ուժային ագրեգատի, թեթև կոմպոզիտային նյութերի և նոր տիպի էլեկտրական մարտկոցների ստեղծման ուղղությամբ համատեղ ջանքերի ներդրումը, ի հավելում դիզելային շարժիչների և հիբրիդային տեխնոլոգիաների փոխանակման պայմանագրի։ Մասնավորապես հայտնի է դարձել, որ նոր սպորտմեքենան պետք է ստեղծվի 2014 թվականի հունվարին Դետրոյտի ավտոսալոնում ցուցադրված Toyota FT1 կոնցեպտուալ սպորտկուպեի բազայի վրա։ Ապագա մեքենայի վրա լայնորեն կօգտագործեն թեթև կոմպոզիտային նյութեր, մասնավորապես կարբոն, ինչպես նաև ալյումին։ Ետնակարշակ և առաջնադիր շարժիչով կուպեն, որը շուկա կհանվի և Toyota-ի և BMW-ի մակնիշի տակ, կունենա սրների վրա քաշի տեղաբաշխման իդեալական 50-50 համամասնություն։ Մեքենայի վրա նախատեսվում է տեղադրել 4 և 6 մխուցային շարժիչներ, BMW-ին միայն բենզինային, իսկ Toyota-ի վրա նաև դիզելային և հնարավոր է հիբրիդային։ Դեռևս հայտնի չէ, թե ինչ անվանումով մեքենաների մասին է խոսքը, սակայն շատերը ենթադրում են, որ համատեղ մշակված մեքենան կարող է հանդիսանալ Toyota Supra խարիզմատիկ մոդելի ապագա սերունդը, որն արտադրությունից հանվել է 2002 թվականին և արդեն երկար ժամանակ խոսում է նրա վերածննդի մասին։ Ինչ վերաբերում է BMW-ին, ապա մեծամասնության կարծիքով խոսքը գնում է նոր սերնդի BMW Z4-ի մասին, որի այժմյան սերնդը ասպարեզում է 2009 թվականից։ Նոր մեքենաների շուկայական նորամուտը սպասվում է 2017 թվականին, Toyota-ն մոտավորապես 35,000, իսկ BMW-ն դրանից 5-ից 10,000-ով ավելի եվրո արժեքով։ Ավտոմոբիլաշինությունն իհարկե շահութաբեր արտադրություն է, սակայն ինչպես յուրաքանչյուր բարդ արտադրական պրոցես, կախված բազմազան պատճառներից, կարող է եւ ոչ միայն շահութաբեր չլինել, այլև ահռելի վնասներ պատճառել ավտոարտադրող ընկերություններին։ Bernstein Research ընկերության վերլուծաբաններն օրինակ հաշվել են, որ Bugatti ընկերությունն իր Veyron-ի յուրաքանչյուր մեքենայի արտադրությունից կորցնում է ոչ ավել, ոչ պակաս $6,270,000, անհավատալի մի թիվ, որն ուղղակի չի տեղավորվում որևէ տրամաբանության մեջ։ 2005 թվականին ասպարեզ հանված աշխարհի ամենաթանկարժեք և արագընթաց մեքենան նախատեսված էր թողարկել 300 օրինակով, որին հետո գումարվեց ևս 150 բաստանիկով օրինակ։ Bugatti-ի մեքենաների գինը սկսում է $1,200,000 և անցնում $3,000,000-ից առանձին 1, 3 կամ 5 օրինակով թողարկվող բացառիկ մեքենաների համար։
Bernstein Research-ի հաշվարկներով Volkswagen Group-ը, որի կազմում գտնվում է Bugatti-ն, Veyron-ի արտադրության վրա կորցրել է 2 միլիարդ 310 միլիոն դոլար։ Սակայն չպետք է կարծել, որ Bugatti-ն Volkswagen-ի ամենավնասաբեր նախագիծն է։ Ընդհանուր վնասներով նրանից առաջ է անցնում Volkswagen Phaeton ներկայացուցչական մոդելը, որի յուրաքանչյուր արտադրված մեքենայից Volkswagen-ը կորցրել է ճիշտ է անհամեմատ ավելի քիչ, ընդամենը 38,252 դոլար, սակայն 2001 թվականից արտադրվող մեքենան, որը ասպարեզ էր հանվել մրցակցելու S-դասի Mercedes-ի, BMW 7-րդ սերիայի և Audi A8-ի հետ, ընդհանուր առմամբ Volkswagen-ին պատճառել է 2 միլիարդ 710 միլիոն դոլարի վնաս։ Մնասաբեր մոդելների արտադրությունով աչքի են ընկել նաև այլ ավտոընկերություններ, որոնցից սակայն ամենաշատը տուժել է գերմանական Daimler-ը, որն իր առաջին սերնդի A-դասի Mercedes-ի արտադրությունից ընդհանուր առմամբ 1997-ից 2004 թվականների ընթացքում կորցրել է 2 միլիարդ 320 միլիոն դոլար։ Իսկ բացարձակ ռեկորդը պատկանում է Smart Fortwo-ին, որի արտադրության համար Daimler-ի վնասները 1997-ից 2006 թվականների ընթացքում կազմել են 4 միլիարդ 550 միլիոն դոլար։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, հուսով որ կհանդիպենք մեր հաջորդ թողարկմանը։ Առայժմ։